27-ամյա բանգլադեշցի Ակայետ Ուլլահը իր մարմնին ամրացրած պայթուցիկով երեք փորձել է մտնել նյույորքյան մետրո, ինքնաշեն ռումբը մասամբ պայթել է վնաս հասցնելով հենց ահաբեկչին և ևս երկու մարդու, այդ թվում տարօրինակ կեցվածք դրսևորող բանգլադեշցուն զննելու պահանջով մոտեցած ոստիկանին. Thank God the perpetrator did not achieve his ultimate goals. Սա ահաբեկչական գրոհի փորձ է։ Փառք Աստծո, ահաբեկիչն իր ուզածին չի հասել։ Դե Բլասիոն շնորհակալություն է հայտնել իրավապահներին և բժիշկներին միջադեպին արագ արձագանքելու համար։ Ձախորդ ահաբեկիչը այրվածքներով տեղափոխվել է հիվանդանոց և ապագայում ամենայն հավանականությամբ դատարանը նրա նկատմամբ կընդունի չափազանց ծանր պատժամիջոց։ Նա Ամերիկա է տեղափոխվել 2011 թվականին, բնակվել է Բրուքլինում, նախկինում հանցանք չի կատարել, սակայն ըստ նրա վարքագծի վերլուծության հայտնվել է Իսլամական պետություն ահաբեկչական կառույցի գաղափարների ազդեցություն։ Ցանտակ երեք իր հայրենի Նյու Յորքում տեղի ունեցած միջադեպին է անդրադարձել նախագահ Դոնալդ Թրամփը, ով ասել է, որ հրատապ է դարձել ներգաղթի օրենքները վերանայելու հարցը։ Ակայետ Ուլլահը Միացյալ Նահանգները տեղափոխվել մի օրենքով, որը քաղաքացիություն ստացած ներգաղթյալների ազգականներին տալիս է ԱՄՆ-ում մշտական բնակության իրավունք ստանալու հնարավորություն։ Նախագահն ասել է, որ այդ այսպես կոչված շղթայական ներգաղթը անընդունելի է ազգային անվտանգության տեսակետից և պետք է դադարի Արեցվի։ Սպիտակ տան հոսնակ Սարա Սանդերսը ասել է, որ հարկ է ներգաղթի համակարգի բարեփոխում։ This attack underscores the need for Congress to work with the president. Այս հարցակումն ընդգծում է ներգաղթի բարեփոխման, ազգային անվտանգության ամրապնդման եւ հանրության պաշտպանական հարցերում նախագահի հետ կոնգրեսի համագործակցության անհրաժեշտությունը։ Մենք պարտավոր ենք պաշտպանել մեր սահմանները, համոզվել, որ երկիր մուտք գործող անհատները չեն գալիս մեր մարդկանց վնասելու նպատակով, եւ մենք պարտավոր ենք անցնել արժեքների հիման վրա գործող ներգաղթի համակարգի։ And we must move to a merit-based system of immigration. Արժանինքների վրա հիմնված ներգաղթի համակարգ է գործում մասնավորապես Կանադայում եւ Ավստրալիայում, երկիր մուտք գործելու, բնակվելու, աշխատելու իրավունքը տրվում է բալային տարբերակով։ Պատկանց առայությունները գնահատում են տեխնացուի լեզվի իմացությունը, կրթությունը, տարիքը, բնակության վայրը, աշխատանքային կենսագրությունը, մասնագիտական որակները, սոցիալական ակտիվությունը, ընտանեկան վիճակը եւ բազմաթիվ այլ գործոններ։ Սարա Սանդերսի փոխանցմամբ կոնգրեսը եւ մասնավորապես դեմոկրատները ձախող են միջադեպերը կանխելու հնարավորությունը։ The president's policy calls for an end to chain migration. Նախագահի քաղաքականությունը ենթադրում է շղթայական միգրացիայի դադարեցում, եւ եթե դա հիմա գործեր, երեկվա պայթեցումը ծրագրած անհատն ընդհանրապես չէր հայտնվի Միացյալ Նահանգներում։ Կասկածյալ բանգլադեշցու ընտանիքի փաստաբանն ասել է, որ ընտանիքը ցնցված է եւ խորապես ափսոսում է երեկվա միջադեպի համար։ Միաժամանակ նա ասել է, որ ընտանիքը վրդովված է, քանի որ իրավապահները կոպիտ են գործել եւ մասնավորապես անչափահասներին առանց փաստաբանների հարցակննել են։ We are heartbroken by the violence that was targeted at our city today. Մենք սա չենք սպասում մեր արդարադատության համակարգից։ Մենք հավատում ենք համակարգին եւ հուսով ենք, որ ճշմարտությունը այդ գրոհի մասին կպարզվի եւ ի վերջո կհասկանանք, թե ինչ է տեղի ունեցել։ The truth behind this attack and that we will in the end be able to learn what occurred today. Նյու Յորքի Բրուքլինի թաղամասում կասկածյալի հարևանները պնդում են, որ երեկվա ահաբեկչության փորձին նախորդող գիշերը բանգլադեշցու տանը հնչել են սուր վիճաբանության մասին վկայող գոռոցներ և ճիչեր։